Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունից հայտնում են, որ երկրաշարժ է տեղի ունեցել Բավրա գյուղից 8 կիլոմետր հյուսիս-արևելք։ Մայիսի 16-ին տեղական ժամանակով ժամը 12:08-ին, Գրինվիչի ժամանակով ժամը 8:08-ին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցանցի կողմից գրանցվել է Հայաստան-Վրաստան սահմանային գոտու Բավրա գյուղից 8 կիլոմետր հյուսիս-արևելք, օջախի 10 կիլոմետր խորությամբ 2-ից 3 մագնիտուդով երկրաշարժ։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 3 բալ։ Երկրաշարժը զգացվել է Շիրակի մարզի Բավրա, Սարագյուղ և Ղազանչի գյուղերում 2-ից 3 բալ ուժգնությամբ։